Անցած տարի աշնանը բոլոր երևանցիները սկսեցին արտասանել Youcom, Younet, Youtv, Youphone բարեկապակցությունները։ Youcom-ն ավելացրեց ոչ միայն Երևանի կանաչը, այլ նաև Երևան բերեց ժամանակակից աշխարհի կյանքն ու արագությունները։ Հետո հայտնվեցին կանաչ պաստառները, կանաչ արտահագուստով մարդիկ, կանաչ գրասենյակներն ու կանաչ մեքենաները։ Youcom ընկերության մուտքը եղավ 2009 թվականի աշնանը։ Մենք սկսեցինք ծառայություններ մատուցել ինտերնետի մասով փոքր կենտրոնում։ Տրամադրում էինք ինտերնետ հասանելիության ծառայություն օպտիկամանրաթելային կապի միջոցով մինչև ցանկացած բնակարան, այսինքն FTTH։ Մենք օգտագործում ենք Ericsson ընկերության լուծումները, այսինքն այս ամենը կատարվում է Ericsson ընկերության այդ համատեղ, այսինքն իրենց օգնությամբ, իրենց աջակցությամբ, եւ այսօր մենք հասել ենք նրան, որ կենտրոն համայնքը ամբողջությամբ ենք ծածկել, Դավիթաշեն համայնքը մեկ ամիս առաջ արդեն հունիսի 1-ով մենք հանձնեցինք շահագործման, այս պահին կատարվում են աշխատանքներ Արաբկիր, Զեյթուն, սկսել ենք աշխատանքները Ավանի համայնքում եւ մոտ 1 ամիս 2 ամիս հետո կսկսենք աշխատանքները նաեւ մասիվի ամբողջ տարածքում։ Մինչեւ տարվավերջ պլանավորում ենք հանձնել Մասիվ եւ Ավան համայնքները ամբողջությամբ, Նոր-Նորքի եւ Ավանի համայնքները, եւ սեպտեմբեր ամսվա ընթացքում կհանձնվեն Զեյթուն եւ Արաբկիր համայնքները։ IP հեռուստատեսությունը տարբերվում է հասարակ կաբելային հեռուստատեսության տեսությունից իր ֆունկցիաներով։ Ուրեմն տեսնում եք էկրանին ալիքները, ձախից տեղավորված են ալիքները, աջից այն ալիքի վրա, որի վրա որ մենք կանգնած ենք, երևում է ամբողջ չափածված ցանկահաղորդումների, եւ մենք հնարավորություն ունենք 24 ժամվա ընթացքում ցանկացած ալիքով, ցանկացած հաղորդում, որը որ բաց ենք թողել, ուղակի սեղմելով հաղորդմանը, հա, նորից ետ բերենք։ Օրինակը բերենք ORT-ի, հա, ալիքի վրա։ Այսօր 3 շաբթի է, փոխենք 2 շաբթի օրվա ցանկը միացնենք, եւ ուղակի սեղմելով վրեմյա հաղորդման վրա երևում է տաբլո։ Այստեղից ընտրում ենք քեչափ հաղորդում ֆունկցիան եւ դիտում ենք 2 շաբթի օրվա վրեմյան։ Եթե ընթացքում դա վրեմյան չի կամ ֆիլմ է, հա, ինչ որ գնում եւ ընթացքում գովազդ է լինում, ուղակի չեք ուզում իզուր ժամանակ պատնել գովազդի վրա, ուղակի կանգնեցնում եք, առաջ եք տալիս եւ անցնում եք։ Նաեւ հետաքրքիր ֆունկցիաներից նաեւ, որ հնարավորություն է տալիս գալիք հաղորդումները ձայնագրել, այսինքն շատ հեշտ է դա կատարվում, ուղակի մտնելով ցանկ հաղորդումների, նշում ենք ալիքը, հա, եւ այն հաղորդումը, որը որ ուզում ենք ձայնագրել։ Պարզ է, որ իջնում ենք արդեն գալիք հաղորդումներին, հա, 3 շաբթի օրը չի, դա ընտրենք 4 շաբթի օրվա ինչ-որ հաղորդում սեղմում ենք եւ տալիս ենք ձայնագրել։ Այստեղ ցույց է տալիս, որ հասանելի է, հա, ազատ տարածքը ձայնագրում ենք, վերջ։ Այստեղ նույնիսկ երևում է, հա,
հատուկ էմբլեմա, որը որ ցույց է տալիս, որ դա գալիք հաղորդումը ձայնագրվելու է։ Նաև կուզեի նշել այն փաստը, որ երկու ժամ, որը որ տրամադրված է, դա անվճար է։ Եթե ցանկություն կա հաճախորդի կողմից, հա, ավել ինչ-որ ձայնագրություններ կատարել, դրա համար ուղղակի առանձին գումար է պետք վճարել։ Բացի դրանից, այստեղ մեզ մոտ ֆունկցիաների մեջ կա նաև վիդեոտեսավարցույթ, on-line վիդեոտեսավարցույթ, որը ձեզ թույլ է տալիս առանց տանից դուրս գալու ֆիլմեր պատվիրել, շատ հեշտ, առանց հաշվին ինչ-որ գումար ունենալու։ Դուք ուղղակի ընտրում եք ֆիլմը, այստեղ ըստ կատեգորիաների ֆիլմերը դասակարգված են, ձեզ մնում է ուղղակի ընտրել ֆիլմը, սեղմելով ֆիլմին, հա, այստեղ բացվում է տաբլո, որտեղ գրված է կարճ նկարագրությունը ֆիլմի մասին, եթե ընդհանրապես ֆիլմի հետ ծանոթ չեք, կարող եք նույնիսկ դիտել կարճ տեսահոլովակը, որը որ անվճար է։ Նոր ծանոթանալուց հետո, եթե ձեզ դուր է գալիս ֆիլմը, ուղղակի տալիս եք վարձակալել ֆիլմը, միանգամայն ևս հաստատում եք, այստեղ նշվում է, որ ֆիլմը արժի 300 դրամ, հաստատում եք և արդեն վերջ, ֆիլմը ընկնում է իմ կատալոգ, իմ ֆիլմեր կատալոգի մեջ։ Այստեղից դուք կարող եք կամ տվյալ պահին դիտել ֆիլմը, կամ հետո, որովհետև 24 ժամ հնարավորություն է տալիս դիտելու, հա։ Տալիս ենք դիտել ֆիլմը և ֆիլմը ավտոմատ սկսվում է։ Այն անձինք, ովքեր ցանկանում են օգտվել մեր ծառայություններից, ուղղակի անձնագրով պետք է մոտենան գրասենյակ և բաժանորդագրվել, ինչի համար անհրաժեշտ է դիմում հայտ լրացնել։ Նշեմ, որ մեզ մոտ պայմանագիր չի, այլ դիմում հայտ է, այսինքն բաժանորդները չեն պարտավորվում օգտվել մեզ մոտ ինչ-որ սահմանափակ ժամկետով, և երբ ցանկանան, կարող են կասեցնել։ Ինչպես նաև մեզ մոտ միացումները և սարքերը մենք տրամադրում ենք անվճար։ Մի փոքր խոսենք Յուքոմ ընկերության կողմից տրամադրող ինտերնետ ծառայության վերաբերյալ, այսինքն մենք ֆիզիկական անձանց, այսինքն բնակարաններին տրամադրում ենք 1 մեգաբիթից մինչև 4 մեգաբիթ վարկյան արագություն։ Նույն ցանկության դեպքում կարող ենք տրամադրել շատ ավելի բարձր արագություն։ 1 մեգաբիթ սիմետրիկ արագությունը մենք տրամադրում ենք 8000 դրամ անսահմանապակ, այսինքն բաժանորդը կարող է օգտվել ինտերնետից 1 ամսվա ընթացքում, ինչքան որ կցանկանա։ 2 մեգաբիթը 12000 դրամ, 3-ը 20, 4 մեգաբիթը 37000 դրամ։ Նաև տրամադրում ենք սահմանափակ տարբերակ, այսինքն մեգաբայթային, այսինքն մեր հաճախորդը վճարում է 1 գիգաբայթ ծավալի համար 5000 դրամ, 1 գիգաբայթ ծավալը սպառվելուց հետո յուրաքանչյուր 1 մեգաբայթը կարժենակ 4 դրամ։ Նաև ունենք 3 գիգաբայթ ծավալ, այսինքն այդ ժամանակ բաժանորդը վճարում է 10000 դրամ, դիմացը ստանում է 3 գիգաբայթ ծավալ, նորից 7-ից 10 մեգաբիթ վարկյան արագությամբ, 3 գիգաբայթ ծավալը սպառվելուց հետո այդ ժամանակ յուրաքանչյուր 1 մեգաբայթը կարժենա 3 դրամ։ Ինտերնետի մուտքից հետո մենք տարվա վերջից արդեն սկսեցինք տեստավորման փուլում տրամադրել IP հեռուստատեսությունը, որը բավականին բուռն կերպով աջակցություն ստացավ հաճախորդների կողմից, այսինքն զարմանք էր, քանի որ մարդիկ չէին տեսել տրադիցիոն հեռուստատեսությունից միանգամից անցան ինչ-որ նորարարական հետաքրքիր լուծումների, և բավականին կերպով օգտագործում է, ես ձեզ ասեմ, այսինքն մարդը շատ է օգտագործվում, երբ ընդունենք հաղորդումը սկսված է և ուզում եմ արդեն դիտել սկզբից հաղորդումը կամ ինչ-որ ֆիլմը, կամ արդեն անցել է այդ հաղորդումը, բավականին, այսինքն մեր աշխարհներից նույնիսկ ավելի շատ են օգտագործում, երևի պայմանավորվածությունով, որովհետև նոր արարություն է, տեսնենք հետագայում ոնց կլինի։ Ապրիլ ամսից արդեն այդ ծառայությունները մտան կոմերցիոն լանչի։ Այս պահի դրությամբ մենք կատարում ենք աշխատանքներ թվային հեռախոսի համակցումները, համապատասխանաբար, և մոտ 1 ամսվա և ամսվ կեսվա ընթացքում արդեն կհանձնենք տեստային շահագործման, այսինքն օգոստոսի վերջին սեպտեմբերին մեր բաժանորդները հնարավորություն կունենան տեստային ռեժիմով օգտվել մեր թվային հեռախոսակապից, որը էլի նորանար հնարավորություններ կձեռնի, այսինքն այն բաժանորդները, որոնք կուզենան ձեռք բերել թվային հեռախոսներ, որոնք հնարավորություն են վեբ կամերայի և այլ, այսինքն վեբ զանգեր, վեբ քոլ, այսինքն վիդեո քոլ անելու հնարավորություն են կնձեռելու, voice messaging-ի հնարավորություն են կնելու, այսինքն նույնիսկ հնարավորություն կա մինչև SMS ուղարկելու բջջային հեռախոսին։ Դա ամեն ինչը փուլփուլ կնձեռնենք մեր բաժանորդներին։